պարոն Պապուշյան, ինչ-որ ինֆորմացիա, ով էր քաղաքացին, տեղեկացում։ Ես տեղեկություն չունեմ, գիտեմ, որ երկու անձ գտնվում են հիվանդանոցում, մեկ անձ հենց մի քիչ առաջ վնասազերծվեց, այնպես որ այս պահի դրությամբ որևէ ահաբեկչական խումբ տվյալ ոստիկանության բաժանմունքում չի գործում։ Այնտեղ էիք, շփվում էիք, հայտնեցին ձեզ, ինչ էր ուզում քաղաքացին, ո՞րն էր իր Ես պահանջը։ ճիշտ ասած տեղյակ չեմ ինչ էր ուզում, բայց ամեն դեպքում ակնհայտ էր, որ սա ահաբեկչական ակտին բնորոշ վարքագիծ էր, ով վնասազերծվեց վերջինս։ Պարոն Պապուշյան, դուք վաղուց եք այստեղ։ Մի քիչ առաջ եմ եկել։ Որպես փոխքաղաքապետ եք եկել, թե ուղղակի տարածքում եք մոտեցած։ Թե որպես փոխքաղաքապետ, թե որպես քաղաքացի եւ թե որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ։ Իսկ մոտեցել եք տարածքին կամ այդ Ես քաղաքացուն։ տարածքից եմ գալիս, պարոն։ Եվ ինչ է Ինչ-որ գոռոցներ էին լսում։ Վարկածներ չկան, ժողովուրդ ջան, մնացածը կհայտնեն պատկան մարմինները, ես ընդամենը տեղյակ եմ։ Ասում եմ, ես ընդամենը տեղյակ եմ, ցանկացած անձ, ով ոստիկանության բաժանմունքում որևէ զինված կամ պայթուցիկ նյութով հայտնվում է, դա ահաբեկչական գործողություն է ըստ մեր քրեական օրենսգրքի։ Պարոն Եվ Պապուշյան, ես բնորոշում հիշեցնեմ, եմ որ 16 թվականին Դրանից ելնելով եմ տալիս, ես էլ ձեզ ուզում եմ հիշեցնեմ քրեական օրենսգիրքի, շնորհակալ եմ։ Ես ձեզ հիշեցնեմ։ Բամբուկ ջան, Բամբուկ ջան։